հետո։ Ասենք։ Ասում եմ, հա, ստորագրվելու է, հետո։ Այսօր։ Ինչ բովանդակություն կլինի։ Դե բովանդակությունը կհրապարակվի, կիմանաք ժողովուրդ, չեք կարող համբերեք մի երկու ժամ։ Կհստակեցվի նաև վերջնական պարտ։ Ամեն ինչ էլ կհստակեցվի։ Սպասեք, թող հստակեցվի, խոսենք ամեն ինչ մանրամասը կասենք, հո թաքուն չենք անելու։ Մարտպետների հետ կապված։ Բոլոր հարցերն էլ հստակեցվելու է։ Չի մնալու մի հարց, որը կմնա անպատասխան ձեր կողմից բարձրացվող։ Մի մտածեք այնպես, որ թաքուն արվելու, ամեն ինչ հրապարակային է լինելու, ամեն ինչ հրապարակվելու է, ընդհակառակը ձեզ էլ խնդրելու ենք, որպեսզի հետևեք, այն ինչ որ համաձայնեցրել ենք, իրականություն դառնա, ձեր դերը դա թող լինի, դուք էլ ամեն տողը ուսումնասիրեք, ընկալեք և ստիպեք, որպեսզի համագործակցող կողմերը իրականացնեն այն ինչ որ ստանձնում են։ Պարոն Ռուստամյան, այս ընթացքում որ հարցն է, որի շուրջ տարակարծություն կար, որ այսքան ձգվեց, հա։ Հարգելիներ, չեմ հոգնում ասելու, որ շատ մեծ փաթեթ է հարցերի, որոնք ուղված են ապագային, մեր ներքին և արտաքին բոլոր ոլորտներին վերաբերող։ Այս համագործակցությունը փակ դաշտ չի տեսնելու մեր ժողովրդի, մեր երկրի առջև կանգնած հարցերը լուծելու առումով։ Սրան է միտված դա։ Ուրեմն այդպիսի հարց չկա, որ դուրս մնա այդ համագործակցության տեսադաշտից։ Պարոն Ռուստամյան, իսկ կարծիք Մինասյանից հետո ով է գալու համագործակցության մասին։ Սպասեք, հետո հարցը լուծենք, հետո կանցնենք առաջ, էլի։ Կամաց կամաց։ Հրապարակումներ կան, որ այդ հարցը շուրջ խմորումներ կան, որտեղ մյուս մամուլի հոգեվիճակը ինձ լուրջ անհանգստացնում է այս երկու ամիսների ընթացքում, իսկապես մի հատ հլը ինձ վերլուծեք, ես ինչա կատարում, ինչիա մամուլը սենց, ոչ մի բանը ճիշտ չի գրել մամուլը, այս երկու ամիս զբաղված եք այս հարցով և ինչ ասեց, մոգոնվեց այս ընթացքում, ինչ ասեց։ Ձեր հոգեվիճակի մասին խոսած եք, մեր հոգեվիճակը շատ նորմալ է, դուք այնքան սուտու, ես չեմ էլ խուսափում այդ բառն ասել, ոմանք զառանցանքներ են ուղակի այս երկու ամսում տարածել, որ ես սարսափում եմ, որ մենք սենց մամուլով ուր են գնում, ամոթ չեն անելու այն մարդիկ, որ մինչև հիմա այդ աստիճանի ստեր են խոսացել, ուզում եք հանենք, վերլուծենք, կտեսնեք, որ ամաչելու բաներ կա էլի ուղակի, պետք չի այս աստիճանի աղավաղել իրավիճակը, մոգոնել հարցեր, հետո գալ հարցնել, ես ինչը բանը ասել, եկեք մեկնաբանեք, այդ մարդն ասել է, գնացեք իրանց էլ մեկնաբանությունը խնդրեք, դաշնակցությանը մոտ կանգնած աղբյուրներից իմացանք սա ինձ, ասպեմ ես եթե այդքան մոտ չեմ դաշնակցությանը, ուրեմ գնացեք ավելի մոտ աղբյուր փնտրեք։ Այդ մոգոնվում աստեղ այդպեսի բան չկա։ Պարոն Ռուստամյան, Արծիվիկ Մինասյանին հաջորդ։ Թեմային վերադառնում ենք, անընդհատ դուք հեռանում եք թեմայից, կստորագրվի, ամեն ինչ կհրապարակվի, ինչ եք այդքան անհամբեր, ես դա չեմ կարողանում հասկանալ։ Լավ, տեղը այդ գրիչը բանը լավ, ամեն ինչ պատմենք, ինչ գույնի ալնելու։ Իմաստը ո՞րն է դրա։ Ուրիշ ավելի լուրջ բան չունեք։ Ինչ նա տեստում եք, ինչ որ տոնկա, փուչիկներ եք տեստում օթում։ Տեստում եք այդ ձեր զգացմունքները և իրականությունը, իրարից այնքան հեռու են, սար ու ձորի տարբերություն։ Պարոն Ռուստամյան, Արծիվ Մինասյանին ով է հաջորդում ցուցակով։ Նոր հարցը տվես, չեք լսել, չէ՞։ Չէ։ Դա լավ չի, չէ՞։ Այև ասվում է, որ ես պարտավոր չեմ ձեր հարցերը դասակարգել, նենց անել, որ մեկը մյուսին չհակասի, ասածը մի կրկնեք գոնե, նոր հարցը տվեցին, ես ասեցի։ Ասվում է, որ դաշնակցությունը չի ուզում, որպեսի տվյալ անձնավորությունը լինի խորհրդարանում, այդպես է։ Դուք էլ ասեք, ասում են, ասում են, հետո։ Այդպես է, թե ոչ, պարոն Ռուստամյան։ Տեսնում եք, ես հիմա որ մի ասացի հետևից գնամ, նույնն եմ ասում, երկու ամիսը լավ չի վիճակում էր լրագրողական այս ընտանիքի, լավ չի վիճակը, իսկապես։